Ակտիվ է ընդդիմությունը աշխատում, դա շնորհիվ այն բանի, որ այս պարլամենտում ի տարբերություն նախորդի հասկացող ընդունելու պարլամենտի ընդդիմադիր ֆրակցիաների նկատմամբ ըմբռնումը ավելի բարձր մակարդակ ունի։ Նախորդին որ իմաց չուներ դու նախագիծաներ, ի սկզբանե գիտեր, որ մերժվելու է։ Հիմա էլ ցավոք սրտի որոշակի պրակտիկաներ մեզ չեն բավարարում, մասնավորապես հաճախ մենք նախագիծ ենք անում և իշխանությունը հիշում է, որ այդ նախագիծը ինքն էլ սկսել է։ Այդպես էլ հայտնի չի լինում, դա այդ մեր նախագծից հետո է որոշել սկսել, թե նույնիսկ վերջի անգամ ես առաջարկեցի, որ ինչ նախագիծ, որ նախատեսել եք գրեք, որ մենք այլ նախագծեր ներկայացնենք, որովհետև վաստավորապես ես իմ նախագծերից երկու օրինակ բերեմ, նույն տնտեսական մրցակցության հանձնաժողովում ընդդիմադիր անդամների ներկայացնելու իրավունքի և հանրայնացարայությունների կարգավոր հանձնաժողովում ընդդիմությունը, որպեսզի իրավունք ստանա թեկնածուներ առաջադրելու, ես դա այդ նախագիծը արգեմ, դրանից մեկ ամիս հետո ազգային ժողովի նախագահ Պարմիրզյանն է նույն նախագծից բերել, իհարկե ավելի լրամշակված, ավելի ամբողջական, հա, բայց երբ որ կարող են ասել այդ միտքը, բերեք զարգացնենք, միասին աշխատենք, բայց չեն դա շատ հեշտ վերստվել, որ համարեցին, որ դա իրաց նախագիծն է։ Հիմա էլ մի նախագիծ եմ ներկայացրել, որ 6 ամսվա ընթացքում քաղաքացիության խնդիրը չլուծվի, այլ կրճատվի այդ ժամանակահատվածը, 3 ամսում կարողանանք հատկապես մեր քաղաքացիներին, որոնք արտերկրում են, կարողanak արագացված կարգով 3 ամսվա ընթացքում քաղաքացիության խնդիրը լուծել, իրենք շատ լուրջ հիմնավորման մերժել են եւ առաջարկել են ոչ 90 օրվա ընթացքում ենք առաջարկում անել։ Պաստոր նման լուրջ տարբերությունները հաճախ առաջանում են, որից որոշ չափով իհարկե ընդդիմությունը կարող է նեղացած կեցվածք ընդունել, բայց ամեն դեպքում դա աշխատանք է եւ պետք է նաեւ ունենալ նման փաստեր եւ նաեւ ես որոշել եմ օրինակ մի նախագիծ անեմ, որով արտոնագրենք այլևս միտքը, որպեսզի չկարողանան օգտագործել, չկարողանան նախագիծ բերել այդ թեմայով։ Սա իհարկե մի քիչ հումորով, բայց կան նման խնդիրներ, բայց նաեւ ասեմ, որ բազմաթիվ առաջարկներ իսկապես շատ ակտիվ քննարկման արդյունքում ի նպաստ մեր ժողովրդի կարողանում ենք ընդունել եւ հասանելի դարձնել։ Ընդհանրապես մենք չենք կարծում, որ որակական իմաստով համեմատելու եզրեր կան։ Նոր պարլամենտը իր երիտասարդ անդամներով բավականին անփորձ են, բայց ակտիվություն կա եւ այդ երիտասարդների մի մասը վստահաբար ապագա Հայաստանի լուրջ քաղաքական գործիչներ կարող են ներկայանալ եւ այս փորձությունը պիտի հաստատ պատվո, պետք է այստեղ համադրել ավագ սերնդի փորձը եւ երիտասարդի ավյունը եւ ստանալ լավ արդյունքներ։ Երբ որ հակադրում ես, ստացվում է այն, ինչ ստացվում է։ Քննիչ հանձնաժողովի հետ կապված նշեցինք, որ մերժվեց այն հիմնավորման, որ դա ավականու տիրույթում է, ոչ թե ազգային ժողովի առաջկացված հարցը, որը իհարկե այդպես միանշանակ չի եւ վիճելի է բավականին, որովհետեւ տեսեք, օրինակ Շվեյցարիայում ցանկացած հարց, որ կա հանրության մեջ որոշակի ակտիվության նշաններ կան, անմիջապես բերում են պարլամենտ։ Այսինքն չեն ասում, գիտեք, սա ասենք թիմի օրենք սահմաններում, սա ասենք առողջապահությունից ներքին խնդիրներ են, իրենք շատ արագ բերում են պարլամենտ եւ քննարկում են։ Հիմա դա քննիչ հանձնաժողովի տեսքով, թե ժամանակավոր հանձնաժողովի տեսքով, թե ինչպես, բնականաբար ընդդիմությանը բավականին մատչելի է քննիչ հանձնաժողովը, որը իրավունքի ուժով է ստեղծվում։ Եվ այստեղ է պետք է կարողանաս որոշակի խորամանկել։ Ասենք ես ամուսնալի հարցով ուզում եի քննիչ հանձնաժողովը ստեղծել, զգացի, որ որոշակի դեմ տրամադրություններ կա, ստիպված փոխեցի անում, դրեցի մետաղական հանքավայրերի թափանցիկության եւ առնվազն հարցը, որպեսզի դժվար լինի մերժելը, իշխող մեծամասնության կողմից, բայց աշխատանքը պետք է մտածել, որ ամեն ինչ հալած յուղով չի ընթանալու, վեճերը լինելու քաղաքական եւ տարբեր։